Տարածված է այն թյուր պատկերացումը, որ կտակի առկայության դեպքում կտակում չնշված ժառանգները ոչ մի դեպքում ժառանգությունից որոշակի բաժին ստանալու իրավունք չունեն, սակայն ամենևին էլ այդպես չէ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1194-րդ հոդվածի համաձայն պարտադիր բաժին է համարվում ժառանգի իրավունքը, անկախ կտակի բովանդակությունից, ժառանգելու այն բաժնի առնվազն կեսը, որը նրան կհասներ ըստ օրենքի ժառանգելու դեպքում։ Ժառանգության բացման ժամանակ պարտադիր բաժնի իրավունք ունեն ժառանգատուի անչափահաս երեխաները, ինչպես նաև օրենքով սահմանված կարգով հաշմանդամ կամ անգործունակ ճանաչված կամ 60 տարեկան դարձած ժառանգատուի երեխաները, ամուսինը և ծնողները։ Օրինակ, եթե ժառանգատուի հաշմանդամ երեխան ըստ օրենքի իրավունք ունի հավակնել ժառանգության 1/3-ին, ապա տվյալ դեպքում իրավունք ունի ստանալ ժառանգության 1/4-ը։ Վերոնշյալ հոդվածի վերլուծությունից պարզ է դառնում, որ նույնիսկ այն դեպքում, երբ կտակով ժառանգություն չի հատկացվել, ժառանգատուի անչափահաս երեխաներին, ժառանգատուի հաշմանդամ երեխաներին, ամուսնուն, ծնողներին, ժառանգատուի անգործունակ ճանաչված երեխաներին, ամուսնուն, ծնողներին, ժառանգատուի 60 տարեկան դարձած երեխաներին, ամուսնուն, ծնողներին, վերոնշյալ անձին իրավունք ունեն ժառանգության բացման ժամանակ պահանջել իրենց պարտադիր բաժինը։ Օրենսդիրը նման իրավական նորմի ամրագրմամբ նպատակ է ունեցել պաշտպանել սոցիալապես խոցելի խավի շահերը,